Ռուսաստանի Դաշնությունը նոր օրենք է ստորագրել քաղաքացիություն չունեցող անձանց մասին։ ՌԴ Պետդումայի պատգամավորները երկրորդ և երրորդ ընթերցմամբ ընդունել են օրինագիծ, որը քաղաքացիություն չունեցող անձանց իրավունք է տալիս պայմանագիր կնքել ծառայել Ռուսաստանի զինված ուժերում։ Այս մասին հաղորդել է Վիդեոմոստը։ Օրինագիծը Պետական Դումա է ներկայացվել, դրա համաձայն փոփոխություններ են կատարվում զինվորական պարտականության և զինվորական ծառայության մասին, պաշտպանության մասին և զինվորական անձնակազմի կարգավիճակի մասին օրենքներում։ Փաստաթուղթն առաջին ընթերցմամբ ընդունվելուց հետո նախաձեռնության հեղինակները փոփոխություններ կատարեցին դրանցում։ Քաղաքացիություն չունեցող անձանց և օտարերկրացիների հետ զինվորական ծառայության պայմանագրերը կարող են կնքվել մինչև զորահավաքի ժամկետի ավարտը, ռազմական դրության դադարեցումը կամ պատերազմական ժամանակի ավարտը։ Օրինագիծն ուժի մեջ մտնելուց առաջ այն պետք է ստորագրի Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Փաստաթղթի բացատրական գրության մեջ նշվում է, որ դրա ուժի մեջ մտնելը պաշտոնական հրապարակման օրվանից անհրաժեշտ է Ռուսաստանի զինված ուժերը համալրելու համար անհապաղ լրացուցիչ միջոցներ ձեռնարկելու նպատակով։